Միսս ԱՊՀ 2017 մոդել և դերասանուհի Շուշանը Երիցյանն արդեն տևական ժամանակ է, ինչ հեռուստատեսային նախագծերում ներգրաված չէ։ Ինստագրամյան իր էջում հարց ու պատասխանի ժամանակ Շուշանը պատասխանելով իր հետևորդներից մեկի հարցին նշել է, որ իր ծրագրերում չկան հեռուստասերիալներում նկարահանվելու պլաններ, և հիմա ինքը զբաղված է այլ ոլորտով։ Նա նաև նշել է, որ հայտնիության ու ուշադրության կենտրոնում լինելը նրան հոգնեցրել է, դրանով էլ պայմանավորված է նրա պասիվությունը հանրային դաշտում։ Շուշանը նաև նշել է, որ ցանկանում է մոռացվել։ Դերասանական բնագավառում ցանկություն չունեմ մնալ։ Եթե հնարավորություն լիներ, կցանկանայի իմ մասին առհասարակ անդրադարձ չլինել ու իմ էջերը վարեի անհայտ մի մարդու նման, գրել էր Շուշանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։